Սիրելի հայրենակիցներ, վստահ եմ, արդեն գիտեք ինչ է տեղի ունենում Գյումրի քաղաքում վերջին 2-3 ժամերի ընթացքում, քանի որ տասնյակ հաղորդագրություններ եմ ստանում գյումրեցի իմ հայրենակիցներից, հարկ եմ համարում խոսել այս մասին, իմ ուշադրությունը մեկ այլ բան է գրավել, այս պահին կարող ենք արձանագրել, որ ժամը մոտավորապես 14:00-ին ենք մոտենում, Գյումրի համայնքի տասնյակ հոակներ, մանկապարտեզներ, պետական մանկապարտեզներ փակ են։ Դրանք արձանագրված են տեսանյութերում մի շարք եւ օդում կախված լուրերի համաձայն այս կոչը, այս հորդորը հնչեցրել է Գյումրի համայնքի տխրահռչակ համայնքապետը, առայժմ համայնքապետը։ Եվ ես կոչ եմ անում այն բոլոր ղեկավարներին, ովքեր իրենց աշխատակազմի ներկայացուցիչների ձեռքը բռնած գնացել են Գյումրի հրապարակ եւ մանկահասակ երեխաներին, այսպես ասած, կիսաքուն վիճակում, առանց սնվելու, առանց քնելու, ուղարկել են տուն, զանգահարել են ծնողներին եւ ուղարկել են տուն, ելի եմ կրկնում, տասնյակ մանկապարտեզներ այս պահին փակ են, պետական հաստատություններ, օրը ցերեկով, եւ երեխան զրկված է իր ուսման, սնվելու հնարավորությունից։ Եվ դեռ պիտի նաև պատասխան տան այս ղեկավարները, թե ինչպես ստացվեց, որ իրենք որոշեցին պետական հաստատության դռները կողպել եւ ընդ որում այստեղ մի շարք հարցեր եւս առաջ են գալիս, օրվա համար նախատեսված ճաշացանկը, սնունդը, որը օրվա համար նախատեսված մեկ երեխայի համար նախատեսված սնունդը ինչպես են իրացնելու եւ ուր է գնալու, հոդս է ցնդելու երևի այդ միջոցները, որոնք արդեն նախատեսված են այսօրվա համար, պիտի պատասխան տան, վստահաբար պիտի պատասխան տան այդ բոլոր ղեկավարները եւ ես կոչ եմ անում րոպե առաջ հետ վերադառնալ իրենց պարտականությունների կատարմանը, ել չեմ ասում, որ նաև համայնքային երթուղին սպասարկող, տարբեր, այսպես ասած, գծեր չեն աշխատում այս պահին, կաթվածար վիճակում է երթևեկությունը, միջքաղաքային, եւ ես տասնյակ հաղորդագրություններ եմ ստանում քաղաքացիներից, հենց այս պահին անդադար ստանում եմ այս րոպեին եւս, այն մասին, որ երեխաներին տուն են ուղարկում եւ այն աշխատող ծնողները, ովքեր երեխային առավոտյան թողել են պետական հաստատություն, մանկապարտեզ են թողել ուսումնական կենտրոն, որտեղ պիտի երեխան սնվի, պիտի ստանա իր օրվա չափաբաժինը ուսման, այդ ծնողների փաստի առաջ են հիմա կանգնեցրել եւ ծնողները շտապում են ճարահատյալ մանկապարտեզներ, որպիսի, այսպես ասած, ինչ որ մի, այսպես ասած, պայմանական, ենթադրյալ կոռուպցիոների ցանկությունները կատարեն։ Ես կոչ եմ անում բոլոր ղեկավարներին, չնայած այնուամենայնիվ արդեն երևի թե ուշ է եւ նրանք պիտի պատասխան տան այս վարքագծի համար, հետ վերադառնան եւ կատարեն իրենց պարտականությունները։ Շնորհակալություն։